2019 թվականի հոկտեմբերի 21-ին Գաֆեսճան արվեստի կենտրոնը ներկայացրեց պատանի արվեստագետների հարթակ նախագիծը։ Կարևորելով պատանի արվեստագետների ինքնաարտահայտվելու անհրաժեշտությունը, Գաֆեսճան պատանեկան խորհրդի նախաձեռնությամբ ստեղծվեց նոր հարթակ, որի նպատակն է պատանիներին առիթ ընձեռել ներկայացնելու իրենց արվեստը առանց տեսակի սահմանափակման։ Նախապես ընտրված մասնակիցները պատկերաշարի օգնությամբ ներկայացրեցին իրենց պորտֆոլիոն, որին հաջորդեց քննարկում։ Պատանի արվեստագետների հարթակ նախագծի մասնակիցներն նոթն էին։ Գանե Կարապետյան սիրում է բնության գրկում նկարել, գրեթե ամբողջ օրն անցկացնում է նկարելով։ Լիլիթ Տոնեյան սիրում է սև գույնը, քանի որ այն ուժի, եռանդի, պայքարի, հզորության գույնն է և կարող է հաղթել բոլոր գույներին։ Սոնա Միքայելյան իր համոզմամբ արվեստը էգոիստ է, այս նախագիծը իր արվեստը ներկայացնելու միակ հասանելի հարթակն է։ Հրաչուհի Մարգարյան նախագծի ամենակրտսեր մասնակիցն է, արվեստը նրան օգնում է արտահայտել մտքերն ու հույզերն առանց բարերի։ Երվանդ Շաքելյան նախագծի մասնակցելու նպատակն իր արվեստի գիտելիքները զարգացնելն է։ Լյուդմիլա Շիրվանյան Լոռվա մարզից հատուկ նախագծին մասնակցելու համար Երևան եկած Լյուդմիլայի համար սա մի հնարավորություն է տեսնել այլ պատանիների աշխատանքները, մոտիվացվել և նոր գործեր ստեղծել։ Էլինա Գալոյան ըստ Էլինայի արվեստը համեմունք է, որի շնորհիվ մեր կյանքն ավելի հետաքրքիր է դառնում։ Սյուզաննա Գրիգորյան արվեստը մարդուն կարողանում է ոչնչացնել և նորովի հավաքել, այն ինքնաբացահայտման միջոց է։ Նախագծի հովանավորն է Beeline ընկերությունը։